Ինֆորմացիան որ միջոցնեք այսօր նախընտրում, թերթ, հեռուստացույց, թե ինտերնետ։ Ավելի շատ նախընտրում եմ հեռուստացույցը, որտեղ ինձ համար հեռուստացույցով դիտելը ավելի հաճելի է։ Ինտերնետը բնականաբար կան նյութեր ինտերնետից, որ պետք է վերցնել, որովհետև ոչ հեռուստացույցով, ոչ գրքերով չես կարող վերցնել այդ նյութերը։ Թերթ չէ, վախուց չեմ կարծացել, թերթ ոչ թերթ, որ ժուրնալն էլ։ Հաստատ ոչ հեռուստացույցով, ոչ էլ թերթով, ինտերնետով ավելի։ Ինչու առավելությունները կնշեք։ Լուսման դա ավելի ամեն ինչ պարզ է։ Ну ճիշտ ազդն։ Վերջին տարիներին հիմնական ինֆորմացիայի աղբյուրը համակարգիչն է։ Դա արագությունն է իհարկե, առավելությունը, որ ցանկացած պահի քո համար մատչելի է։ Դե քանի որ այսօր ավելի լայն տարածում են գտել համացանցը, սոցցանցերը հիմնականում Facebook-ի միջոցով են ընթերցում եւ ավելի շատ ես հերթից չեմ դիտում, եթե կարելի այդպես ասել։ Չի ստացվում։ Հաստատության պակաս կա կամ այստեղ ավելի բազմազանությունը ապահովված է։ Դե ավելի արագ է, եթե հեռուստացույցը կա կոնկրետ ժամեր, լուրերը այն ժամերն են, իսկ Facebook-ը ցանկացած պահին հենց լուրը շատ արագ տարածվում է։ Բազմազանության առումով համացանցը իհարկե ավելի լավ է, ավելի արդի է, բայց ավելի շատ բան ենք իմանում, որը որ պետք չէ նաև։ Երևի համացանցը, որ արդեն համացանցով գտնես համապատասխան։ Օրինակ մարդկանց այդ շփման համար է շատ հարմար համացանցը, իմ կարծիքով։ Մի խոսքով օգտակար կողմը շատ ունի։ Հիմնականում ինտերնետ։ Դե ինչ ցանկանում ենք, ամեն ինչ կամից գտնում ենք ինտերնետից։ Բազմազանա։ Յուրաքանչյուր հարց, որ մեզ հետաքրքրում է, մեզ օգնում է ինտերնետը։ Համակարգիչը։ Երևի թե։ Հա, համակարգիչը։ Ես կոմունիստի թվականների ապրած մարդ եմ, 60 տարեկան եմ։ Երևի ես թերթերին եմ ավելի շատ պրիոտպացիենի տալիս գերադասում։ Ժամանակ չունեմ ինտերնետում շատ օգտվելու։ Տարբեր, բայց թերթ չէ։ Հեռուստացույց, ինտերնետ։ Չգիտեմ, ինձ թվում է համացանցով ավելի ճիշտ է ու ավելի արագ է տարածվում նյութերը։ Ավելի շատ ինտերնետ հավանաբար։ Որն է առավելությունը այս դեպքում։ Ավելի հասանելի է ցանկացած պահին ինտերնետը, քան թերթը կամ հեռուստացույցը։ Իսկ մատչելիության կամ վստահելիության առումով ինտերնետը, միանշանակ ինտերնետը ավելի հավաստի է ինֆորմացիան տեղ հասնում, քան հեռուստատեսությամբ այն թյուր ինֆորմացիան, որ հաղորդվում է ամբողջ ազգին եւ որը բնավ չի համապատասխանում իրականությանը ըստիս։ Դե բնականաբար հիմիկվա երիտասարդությունը ընդդրվում է ինտերնետային կապը, ինտերնետից, հեռուստացույցից ոչ այնքան շատ։ Առավելություններն այս դեպքում կնշեք։ Առավելությունները դե հիմնականում ավելի մաչելի ու հասանելի է երիտասարդությանը։ Ցանկացած ինֆորմացիա շատ կարճ ժամանակում հասանելի է, իսկ հեռուստացույցը ինչ որ թելադրում են, չորց են տալիս, այն էլ նայում ենք։ Ցանկացած պահին ցանկացած հարց, միանգամից դե հեռուստացույցով ինչքան սպասես, որ դրա մասին գրեն, ասեն կամ թերթերում գրեն, ինչ որ հարց լինում է միանգամից ինտերնետով։ Հեռուստատեսությունը ավելի կողմնակ կողմնապաշտություն է անում, որովհետև այնտեղից ճիշտ ինֆորմացիա չես կարող ստանալ։